Այնպես չէ, որ այդ հույսերը եւ սպասումները հենց միանգամից իրականացվելու այդպիսի ռեժիմում են, բայց հաշվի առնելով այն քարոզչական, տեղեկատվական այդ վակուումի կացությունը, որ մենք այսօր ունենք արցախցիների իրավունքների պաշտպանության հարցում, վստահ եմ, որ ցանկացած միջոց պետք է օգտագործվի այդ նույն իրավունքների մասին բարձրաձայնելու համար։ Հետևաբար, եթե այսօր Եվրոպայի մի շարք երկրների առաջնորդներ, Եվրամիության անդամ եւ դրա շուրջ Եվրամիությանը ձգտող երկրների առաջնորդները այստեղ են, շատ կարեւոր է, որպեսզի նրանք զգան Հայաստանում ապրող քաղաքացիական հասարակության խոսքը, որի մեջ արցախցիների խոսքը, կարծում եմ, արդեն շատ երևացող է եւ տեսանելի է, եւ եթե Հայաստանի այսօրվա իշխանությունները խոսում են արցախցիների ինտեգրման մասին, արցախցիների իրավունքների հավասարաչափ պաշտպանության մասին, հետեւաբար դրա որպես շարունակություն, որպես հաստատում պետք է լինի, որ արցախցիներին հուզող խնդիրները պետք է բարձրացվեն ցանկացած մակարդակում, եւ սրանից ավելի հարմար առիթ նույն եվրոպացի առաջնորդներին ներկայացնելու արցախցիների խնդիրը, վերադարձի իրավունքի մասին, Բաքվում պահող մեր գերիների իրավունքների մասին, նրանց ազատ արձակման մասին, երևի սա եզակի հնարավորություն է, եւ ես կարծում եմ, այսօր օրվա ընթացքում մենք կփորձենք, ինչքան էլ հեռավորություն այսպես երկար լինի, նրանց հասցնել մեր խոսքը։ Այսօր արցախցիների իրավունքների մասին խոսում են հենց արցախցիները, տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, բայց ոչ իշխանությունը Հայաստանի։ Նման պայմաններում հնարավոր է, որպեսզի ավելի բարձր պաշտոնյաները, հա, տվյալ դեպքում եվրոպացի առաջնորդները, խնդրի լուծում փորձեն գտնել։ Շատ ցավալի իրավիճակ է իհարկե, որ դա Հայաստանի իշխանությունների վերաբերմունքը այդպիսին է, բայց նորից եմ ուզում այս հանգամանքը ընդգծել, որ դա պարզապես ֆասադային ժողովրդավարության երևույթներից մեկն է։ Վստահ եմ, որ ժամանակավոր աչք փակելով դրանց վրա հարցերը չեն լուծում, հետևաբար պետք է փորձել հիմնովին մոտենալ այս խնդիրներին, որովհետև 100 հազար եւ ավելի արցախցիներ, եւ վստահ եմ, որ ոչ միայն արցախցիներ, շատ ու շատ Հայաստանի մեր հայրենակիցներ նույնպես իրենց ձայնն են բարձրացնում արցախցիների ոտնահարված իրավունքների մասին, եւ սա չի կարող լինել իշխանության համար պայքարող քաղաքական ուժի համար, չի կարող չլինել խնդիր այդպիսին։ Ես համոզված եմ, որ միևնույնն է, գուցե հենց գալիք ընտրություններով ժողովուրդը կասի իր խոսքը, որովհետև այնպիսի ոչ համերաշխ մթնոլորտ, ինչպիսին այսօր Հայաստանում է, քաղաքացիական այդ երկպառակությունները եւ այս բարիկադները չեն կարող երկրի համար լինել պրոգրեսիվ, դեպի բարեկեցություն եւ անվտանգություն տանող ճանապարհ։